Աշխարհ, քեզ էլ եմ այրս սնել, շնորհակալություն քեզ, մայրին, որ ես ծնվեցի եկ աշխարհ, մոր համար միշտ էր թանգ է որդին, մայր, դու ինձ համար մի մեծ աշխարհ, շնորհակալություն քեզ, մայրին, որ չզլացար, ծնեցիր ինձ, Մոր սերը լույս կտա աշխարհին, մոր սերը վեհ է ամեն ինչից, Մայր, անհնար է քեզ չսիրել, ու տանջանքները քո ուրանալ, աշխարհ, քեզ էլ եմ այրս ծնել, քեզ էլ եմ այրս կյանք նվիրել, շնորհակալություն քեզ, մայրին, որ ծնել ես դու մի մեծ աշխարհ, Դու առանց փշի վարդն ես իմ, մայրին, շատ ես բարի ու արդար։